սելեկցիայի աշխատանքներում ընդգրկված են բոլոր տարիքային հավաքականների մարզիչները, բոլորը։ Արդեն էսի երկրորդ օրն է, երեկվանից ենք սկսել սելեկցիան։ Մեծ քանակությամբ ֆուտբոլիստներ կան, ինչպես գիտեք, տարբեր ակումբներից, ու մեր նպատակն է, որ ճիշտ ընտրություն արվի, վերջնական արդյունքում արդեն պարզ կլինի, ովքեր են ընդգրկվելու։ 2007 թվերի ծնված ֆուտբոլիստների սելեկցիան է։ 117 ֆուտբոլիստ են, որից 4-ը դրսում հանդես եկող էլի մեր հայ երիտասարդ տղաներն են, նաև իրանք էլ էին հրավիրված, որ մասնակցեն սելեկցիայի։ Ընդհանուր առմամբ նախատեսված է 2 օր։ Հիմնականում ֆուտբոլիստներին ճանաչում ենք, ճանաչում ենք այն ֆուտբոլիստներին, ովքեր խաղում են իրանց ակումբներում, բայց կան ֆուտբոլիստներ, որ չեն խաղում ակումբներում իրանց, նաև այդ ֆուտբոլիստները լավ հնարավորություն են ունենում ստեղ մասնակցելու, իրանց որակները ցույց տալու։ Կան ֆուտբոլիստներ, որ ես չեմ տեսել, կան մարզիչներ նաև էլի չեն տեսել, չեն տեսել նրա համար, որովհետև իրանց ակումբներում չեն խաղում։ Ու շատ կարևոր է նաև, որ խաղան բարձր մակարդակներում, որովհետև սրա նպատակը այն է, որ բարձր մակարդակում խաղացող ֆուտբոլիստները կարանան իրանց որակները դրսևորեն բարձր մակարդակներում, որ կարանան ընդգրկվեն թե ԲԿՄ-ում, թե տարեկետում ստանան, թե հետագայում իրանք կարանան շարունակեն տարբեր տարիքային հավաքականներում պիտանի լինեն, այդ նպատակը սա է։ Ներառված են 5 կոմպոնենտ ֆուտբոլային՝ ուժ, դիրք, խելք, որակ, արագություն, որը ֆուտբոլի մեջ պետք է։ Մենք ուշադրություն ենք դարձնում ֆուտբոլիստների այդ որակներին, մնացածը արդեն հետագան ցույց կտա։ Մի բան մենակ հստակ կարող եմ ասել, որ մեր կողմից ամեն ինչ արվելու է, որպեսզի ամենալավագույնները ընդգրկվեն։